Անփող նախար, ինձ հետաքրքրում է, ես օրենքին առնչվող հարց չեմ հնչեցնելու, բայց շատ կարևոր է եւ կուզեմ, որ դուք հստակ պատասխան տաք, շատ է խոսվում բանակում բարեփոխումների մասին, բայց միայն այս տարվա ընթացքում մենք ունեցանք բանակում ոչ մարտական պայմաններում մեծ թվով զոհեր եւ նաեւ անցած տարին է ամփոփվել բավականին մեծ թվով։ Ես ուզում եմ հասկանալ պաշտպանության նախարարությունը արդյոք իրականացրել է վերլուծություն, ինչու են շատացել մահվան դեպքերը եւ ինչ կոնկրետ քայլեր են իրականացվում այդ երևույթի դեմ նառնելու համար եւ հստակ ովքեր, երբ, ինչ պատիժ են կրել բանակում արկա այդ իրավիճակի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ну, նախարձանագրենք, որ ձեր հարցը քննարկող թեմային չի վերաբերում։ Չէ, ոչինչ չէ, ես լիազորված չեմ այդ հարցերին պատասխանելու, ես խնդրեմ դուք գրավոր հարցը ներկայացրեք, մենք ձեզ գրավոր կպատասխանենք, շնորհակալություն։ Համեցեք տիկինթում այս հնարդը։ Շնորհակալ եմ, ես ի սկզբանե արձանագրեցի, բայց այնուամենայնիվ դուք ազգային ժողովում եք, հանրային հարթակ եւ բոլոր հնարավոր ուղություններից մեզ լսում են եւ քաղաքացիներին ամենաշատը հետաքրքրող հարցերից մեկը հենց այդ է. Ինչու են բանակում խաղաղ պայմաններում զոհվում զինվորները։ Եվ ցավալի է, որ դուք լինելով փոխնախարար որևէ ասելիք չունեք այս մասով, այսինքն որևէ տեղեկություն։ Ես գոնե թիվը հրապարակեք, ինչքան է եղել զոհերի թիվը մինչ հիմա, եւ դուք տեղեկություն չունեք որևէ քայլ չի իրականացվում պաշտպանության նախարարությունը։ Ես գրավոր հարց տալու ճանապարհը գիտեմ եւ հաճախ ուղում եմ եւ ստանում եմ բավականին ուշացումով պատասխաններ պաշտպանության նախարարությունից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ես չասեցի, որ տեղեկություն չունեմ, ես ասեցի այս հարցի քննարկման շրջանակից դուրս է եւ ես լիազորված չեմ այդ հարցին պատասխանել։